Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ հերկինս ես Սուրբ եկեցի անուն քո եկեցե արքայություն քո եկեցին գամ քո որպես հերկինս եւ հերկրի ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարդիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկյազ մեզի չարե Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս ամեն իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն բարին խորհել խոսել եւ գործել քո առաջ ամեն ժամ եւ չար խորհուրդներից խոսքերից ու գործերից փրկիր մեզ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս Քրիստոս հարյավի մեռելոց ամեն նստեք սիրելիներ բարի եկեք թող Տեր օրհնի բոլորիս իր խաղաղության ու սիրո մեջ պահի, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքի բոլոր դժվար ու նեղ օրերը Տիրոջ ուրախության ու խաղաղության մեջ անցկացնել։ Այսօր ավարտում ենք Թեսաղոնիկեցիներին գրված Պողոս առաքյալի առաջին նամակը 15-ից 28 համարները պիտի սերտենք, շատ գեղեցիկ, երևի նոր կտականի այս թղթերի մեջ ամենաշատ սիրածս հատվածն է, որտեղ ամեն համարը մի պատգամ է, կոչ է Պողոս առաքյալին, թե քրիստոնյան ինչպես պիտի ապրի, այդ բոլոր կոչերը մեր ամբողջ պատարագի մեջ կա։ Խաղաղությունը, սերը, հոգատարությունը, գոհությունը, սուրբ համբույրով իրար ողջունելը, այդ ջերմության մեջ ապրելը, ինչ որ կոչ անում է Պողոս առաքյալը, մենք պատարագի ամբողջ ընթացքում այս ամենը ապրում ենք։ Մենք անցյալ անգամ խոսեցինք եւ ավարտեցինք այն հատվածը վրա, որտեղ Պողոս առաքյալն ասում է մեկը մյուսի հանդեպ համբերող եղեք, որպեսզի սերը հաղթի, սիրո մեջ կարողանանք ապրել։ Հիմա պիտի խոսենք մի քանի կարևոր կետերի մասին, տեսնելու թե քրիստոնյան իր կյանքի բոլոր տեսակի նեղությունները, ընտանեկան, ընկերային, հասարակական բոլոր դժվարությունները ինչպես կարող է հաղթահարել եւ իբրև քրիստոնյա իր ինքնությունը, իր յուրահատկությունը հանկարծ չկորցնի։ Ուրեմն 5-րդ գլխի 16 համարը։ Ուրախ եղեք միշտ։ 3 բառ։ Միշտ ուրախ եղեք։ Ինչ է սա սիրելիներ, տառապող, չարչարվող, նեղության մեջ եղող մարդկանց Պողոս առաքյալն ասում է ուրախ եղեք։ Եվ երբ որ տեսնում ենք նաև Ֆիլիպպեցիների նամակի մեջ ասում է ուրախ եղեք, դարձյալ եմ ասում, ուրախ եղեք։ Շատ շատերի համար կարող է սա սխալ ընկալվել։ Հատկապես այսօր մարդուն շատ շատերը որ տեսնում են, երբեմն էլ որ ասում եմ ուրախ եղեք, մարդիկ գրում են որ այսքան արհավիրք տեսար, այսքան պատերազմից հետո ոնց կարող ենք մենք ուրախ լինել։ Մենք պիտի հասկանանք Պողոս առաքյալը որ ուրախության մասին է խոսում, ֆիզիկական, հոգևոր, թե ընդհանրապես այլ ուրախության մասին է, տեսնենք ինչ է ասելու։ Ուրեմն ինչպես այսօրվա մարդը մտածում, ով կարող են ուրախ լինել։ Պարզ սովորական մարդիկ միշտ մտածում են ուրախ են նրանք ովքեր շատ հարուստ են, պաշտոններ ունեն, շատ գեղեցիկ տուն ունեն, թանկարժեք մեքենա ունեն, իրանք են գեղեցիկ։ Մի մասն էլ մտածում որ եթե ես այսքան գումար վաստակեմ, այս մեքենան, այս տուն ունեմ, այդ ժամանակ ուրախ կլինեմ։ Ոմանք էլ կարծում են, թե նրանք ովքեր լավ ընտանիք ունեն, նրանք են ուրախ երջանիկ։ Բայց այստեղ Պողոս առաքյալը չի խոսում էր նյութական տեսանելի ուրախության մասին, սիրելիներ, որտեվ ամեն մեկի համար ուրախությունը տարբեր է։ Օրինակ երեխան մի փոքրիկ խաղալիք է տալիս, վերջին աշխարհ ուրախ մարդն է։ Այսօր մի փոքրիկ է եկել եկեղեցի, պապիկը զանգել էր հետս խոսելու, ասել էր Տեր հայրի հետ ես խոսում, նեցի տար Տեր հայրին, եկավ ինձ գրկեց, համբուրեց, մեկ ասում է, բայն հացից չես տալի ուտեմ։ Ու իր ուրախությունը, որ իրան հաղորդություն նշխարք տվեցի, գրկեց, ինձ համբուրեց, գնաց։ Իր համար սա էր մեծ ուրախություն, պապիկ իրեն բերել էր եկեղեցի, ինքը Քրիստոսի մարմինն ու այլն ճաշակեց, գնաց։ Իր համար ուրախություն էր։ Մեզ ինչ է ուրախություն պատճառ։ Մեր ուրախությունը երկար է այս կյանքի մեջ, չէ, մենք հրոպեական ուրախանում ենք, հետո լաց ենք լինում, հետո արցունքներն ուրախությունը խառնում ենք իրար։ Սուրբ Գիրքն էլ ասում է ուրախությունը, տխրությունը հարազատ քույրեր են, անբաժան մեր կյանքից, ամեն օր մեր կյանքի մեջ ներկա։ Ուրեմն տեսնենք թե ինչ է ասում Պողոս առաքյալը եւ որ ուրախության մասին է խոսում։ Ես մի քանի հատվածներ կարդամ իր նամակներից, տեսեք, Պողոս առաքյալը ինքը հարուստ մարդ էր, իշխանություն ունեցող մարդիկ էր, կրթություններ, բայց երբեք ուրախ չի եղել, ինչպես հիմա բանտում, նեղության, չարչարանքների մեջ։ Օրինակ իր նամակի մեջ, որ Հռոմեացիները գրում, այսպես է ասում. ոչ միայն այսքանը, այլև պարծենում ենք մեր նեղությունների մեջ եւս, քանզի գիտենք, որ նեղությունները համբերություն են բերում, համբերությունը փորձառություն, փորձառությունը հույս,
Հույսը երբեք չի ամաչեցնում, որովհետև Աստծո սերը սփռված է մեր սրտերում Սուրբ Հոգու միջոցով։ Տեսեք, ասում է, ուրախ ենք մեր նեղությունների մեջ։ Մարդը շղթայված, բանտում, բայց ասում է ուրախ եմ, ավելի, քան երբ որ ինքը ազատ էր իր տան, իր պաշտոնի, իր կոչումի մեջ։ Երկրորդ հատվածում, որ Կորինթացին ուղղված նամակն է, ասում է, եւ որպիսի այդ հայտնությունների առատությամբ չհպարտանամ, ինձ տրվեց մարմնի խայտ, սատանա մի պատգամավոր, որ բռնցքահարի ինձ, որպիսի չգոռոզանամ, եւ դրա համար 3 անգամ աղաչեցի Տիրոջը, որ ինձանից հեռացնի, բայց ասաց ինձ, իմ շնորհը քեզ բավ է, որովհետեւ իմ զորությունը տկարության մեջ է ամբողջական դառնում։ Ասում է սատանան մի պատգամավոր ինձ բռնցքահարում էր, որպեսզի չհպարտանամ, եւ խայթն էլ մեղքի մեզ տանջում էր, բայց ասում է 3 անգամ խնդրեցի Տիրոջը, ինքը ասաց, որ իմ շնորհը բավական է, որ դու այդ ամենը հաղթահարես։ Տեսեք, ուրախությունը մարդու ցավ ունի նեղության մեջ, բայց ինքը Տիրոջով ուրախ է, եւ երրորդ հատվածի մեջ էլ ասում է այս բոլորը մեր կյանքի մեջ, որ միշտ ուրախ պետք է լինենք, ինչպես Ֆիլիպպեսներին, դարձյալ ասեմ ուրախ եղեք։ Հիմա տեսեք, նեղություն, դժվարություն, բայց ինք ուրախությունը, ինչ ենք հասկանում, որ Պողոս Արաքյալի խոսքը հոգևոր ուրախության մասին, այսինքն կորուստը, ցավը, հիվանդությունը, արհամբարանքը, նեղությունը, քո հոգևոր խաղաղությունն ու ուրախությունը երբեք քո կյանքից չպիտի պակասեցնի։ Ինչքան որ նեղությունները շատանում են, դու ուրախ ես, որովհետև դու գիտես, որ Տերը քեզ հետ է։ Երբ Հիսուս հրավիրեց մարդկանց իրեն, ինքը չասաց, որ ինձ հավատալով ձեր կյանքի բոլոր խնդիրները պիտի լուծվեն, անհոգությամբ պիտի ապրեք։ Հակառակը, մեզ խոստացավ, որ բոլոր թե նեղության, թե դժվարության, թե փորձության ժամին մեզանից անբաժան լինել։ Ինքը մեզ հետ է ամեն տեղ ու ամեն ժամ, մինչև ասում աշխարհի վաղճան, այսինքն մեր ֆիզիկական մահից հետո էլ մինչև իր գալուստը Հիսուս մեզ հետ է լինելու, մեզ միայնակ չի թողելու։ Որում այս հոգև ուրախությունը մենք պիտի կարողանանք ապրել մեր կյանքի մեջ։ Ինչ է սիրելիներ, ինչ էլ որ մեր կյանքում մեզ պատահի, ինչ էլ որ մեր կյանքում տեղ ունենա, մենք իրավունք չունենք հուսահատվելու։ Օրինակ, երբ որ մենք լսում ենք, որ որևէ մեկ ինքնասպան եղավ, աշխարհի մեջ գիտեք, տարեկան գրեթե 1 միլիոն մարդ ինքնասպան է լինում։ Մենք երբեմն չենք էլ անդրադառնում, լուրը կարդում ենք, թերթում ենք, անցնում ենք, բայց ամենամեծ խնդիրը, որ այս մարդիկ այդ հոգև ուրախությունը, վստահությունը չունեն։ Հուսահատության պահին է, որ սատանան գողանում է մարդու ուրախությունը։ Եվ երբ որ հոգև ուրախություն չունես, այս կյանքում այլևս քեզ ոչ մի բան չի կապում։ Այս աշխարհի մեջ այլևս քեզ ոչ մի բան խաղաղություն ու հանգստություն չի բերում։ Դու սկսում ես անդադար, այս ինչ կյանք էր, այս ինչ տառապանք էր, ինչի այս ամեն ինձ հետ պատահեց, ինչի այս ամեն միջով պիտի անցնեմ, եւ վերջին բանը արդեն գնում ես քո կյանքդ ինքնաոչնչացնելու։ Դրա համար ասում է միշտ ուրախ եղեք։ Հիմա պիտի հասկանանք ինչու պետք է մենք ուրախ լինենք։ Տեսեք, հայրեր ինչ են սովորեցնում։ Մենք մեր հոգով ում ենք կապված, սիրելիներ։ Հիսուս Քրիստոսին, չէ՞, մենք Տիրոջն ենք կապված։ Մեր կապը հոգևոր կապ է, ինչը ֆիզիկական։ Հոգևոր կապով ենք կապված Հիսուս Քրիստոսին։ Եվ սա ամենամեծ արտահայտությունը այդ ուրախությունն է, որ դու գիտես կա մեկը, ով քեզ երբեք չի դավաճանելու, քեզ չի մոռանալու, քո ձեռքը բաց չի թողնելու։ Մենք նույնիսկ հողարկավորության աղոթքի մեջ ասում ենք Տեր Աստված, որ դու երբեք չես ունենալ ձեռք, ովքեր միշտ հավատքով ու ճշմարտությամբ քո սուրբ անունն են կանչել, նրանց այդ ճանապարհորդակից եղիր քո ողորմության խաղաղ նավահանգիստ հասցնելու համար, որպեսզի մենք ամեն մեկս մեր տուն վերադառնանք Հիսուս Քրիստոսով։ Ուրեմն երբեք չի թողնում մեր ձեռքը, մենք այդ ձեռքը իր ամուր պահածում ենք, որտեղ գիտենք, որ մենք կապված ենք Հիսուս Քրիստոսի հետ։ Մարդը հասկանալու համար ինչ է սա, որ այս ձեռքը մեզ ցույց է տալիս, հիշեցնում է, որ այս կյանքից առավել Տերը մեզ առաջնորդում է դեպի հավիտենական կյանք, այնտեղ իր հետ ապրելու համար։ Ուրեմն այս ուրախությամբ ենք մենք ապրում, հարության, հույսի ուրախությամբ, չէ՞։ Օրինակ, ծնողը ինչ սպասում է, որ զավակ է կորցրել, ինքը հարության, ուրախությամբ է սպասում, որ անպայման իր զավակին պետք է հետ ստանա։ Երբ որ կարդում ենք Եբրայեցիների նամակի մեջ, ասում է Աբրահամին Աստված խոստացել, որ ինքը բազում ժողովուրդների հայր պիտի լինի։ Բայց երբ որ ասում է Աստված ասես քո զավակին պիտի զոհաբեր, ասում է Աբրահամը հավատաց, որ անգամ հարության միջոցով ինքը կարող է ստանալ իր զավակին եւ նորից ժողովուրդների նախահայր։ Այս հարության հույսի ուրախությամբ է, որ մեր կյանքը մենք շարունակում ենք այս աշխարհի մեջ։ Դրա համար ասում է, որ մենք
ուրախ պիտի լինենք, դարձյալ եմ ասում, ուրախ եղեք։ Այս հոգևոր ուրախությունը որ պահին որ խաթարվեց, որ պահին որ կորցրեցիր, ամեն բան կարող ես կորցնել։ Այս ուրախությունը մեզ տրվում է նաև Սուրբ Հոգու կողմից, սիրելիներ։ Մենք Սուրբ Հոգու եթե մխիթարություն, ուրախությունը չունենանք մեր կյանքի մեջ, մենք ոչ մի բանով չենք կարող։ Եվ սա պտուղներից մեկն է հոգևոր կյանքի, չէ՞։ Սերը, ուրախությունը, գոհությունը, սրանք բոլորը Սուրբ Հոգուց եկող պտուղներ են, որ մարդունը չէ։ Եվ նա ով իր կյանքի մեջ Սուրբ Հոգի չունի եւ ինքը Հիսուս Քրիստոսին չի ճանաչել, չի ապրում, ինքը երբեք էլ ուրախ չի։ Երբեմն տեսնում ես քրիստոնյաներ միշտ տխուր դեմքով, այսպես խիստ հայացքով, ոչ մի ուրախություն չկա իրենց կյանքի մեջ, հասկանում ես, որ Սուրբ Հոգին իրեն չի նորոգել։ Ինքը Քրիստոսով նոր մարդ չի դարձել։ Երբ որ դու ունես, հակառակը դու ուրախանում ես այս նեղությունների մեջ։ Եվ ինչ ասում Կորինթացին ամակի մեջ Պողոս Սարաքյալը, քանի մենք, ասում այս աշխարհի մեջ հաղորդակից են Քրիստոսի նեղություններին, գալիք փառքին էլ մասնակից պիտի լինենք։ Նրանք, ովքեր որ Քրիստոսի համար նեղություններ են կրում, իրենց հոգևոր ուրախությունը հակառակ իրենց ուժ է տալիս ավելին գործել այս աշխարհի մեջ, չվախենալու, հետ չկանգնելու, չհուսատվելու եւ առաջ շարժվելու համար։ Երկրորդ համարի մեջ ասում է արդեն 17 համարի մեջ հաջորդ կորչ ասում է անդադար աղոթեցեք։ Տեսեք, միշտ ուրախ եղեք, հիմա էլ ասում է անդադար աղոթեք։ Ինչ է նշանակում անդադար աղոթել։ Առաջինը առանց ձանձրանալու եւ առանց հուսահատվելու աղոթել։ Այսօր շատ մարդիկ կան, որ չեն սիրում, ձանձրանում են աղոթելուց, հոգնում են։ Երբեմն նույնիսկ հոգնում են պատարակի գնալուց, Սուրբ Գիրքը կարդալուց։ Բայց տեսեք, Պողոս Սարաքյալն ասում է անդադար աղոթեցեք։ Հիմա եթե անհավատ մեկը լսի, կասի ուրեմն մենք բան ու գործ չունենք, պիտի անդադար աղոթենք։ Պողոս Սարաքյալ հիշում եք նախորդ համարում ասում է ամեն մեկը ձեր ձեռքի աշխատանքով վաստակեք, այսինքն նաև հրահանգում է մեզ աշխատել, ուրեմն աշխատելը աղոթելուն չի խանգարում։ Սա նշանակում է, որ դու հարատև առանց ընդհատելու կապ պահես Տիրոջ, այսինքն չլինի մեկ օր աղոթես, 15 օր չաղոթես, մեկ շաբաթ Աստվածաշունչ կարդաս, հետո մի քանի տարի գիրքը չբացես։ Երբ ուզում ենք մեր սրտերը լցվում է ուրախությամբ, երբ որ դու աղոթում ես, ուզում ես Քրիստոսի հետ լինել, քո սիրտը լցվում է ուրախությամբ, այսինքն անդադար աղոթքը նաև բերում է քեզ այդ հոգևոր ուրախություն, որտեղ դու Քրիստոսին ճանաչում ես։ Մայր Թերեզայի խոսքը գիտեք, ասում է իմ օրինակը պարզ է, ես աղոթում եմ։ Այսքան բան։ Իմ օրինակը պարզ է, ես աղոթում եմ։ Աղոթող մարդը չի կարող հոգևոր ուրախություն եւ երկրորդ ամենագլխավորը սեր չունենալ։ Ուրեմն աղոթքը զրույց է Աստծո հետ։ Ինչպես կարող ես դու քո սիրելի մարդ հետ զրուցելուց հոգնել, չէ՞։ Կարող է ծնողի զավակից հոգնել եւ չխոսել իր հետ։ Կարող է սիրած տղան աղջկա հետ զրուցել ու հոգնել, ոչ։ Այնպես էլ հավատացյալ ու Քրիստոսի հարաբերությունը։ Դրա համար երբ որ մենք երկերկոցը կարդում ենք Սողոմոնի իմաստունի գիրքը, այնտեղ ամբողջը սիրո պատմություն է, զարմանում ենք, թե ինչու է այս գիրքը ներգրաված Սուրբ գրքի մեջ, որովհետեւ ցույց է տալիս, որ ինչպես որ տղամարդն ու կինն են ձգտում իրար, իրենց սերը խոստովանել, այնպես էլ աղոթք այս սիրո խոստովանությունը մարդը իր աղոթքներով իր սերն է խոստովանում, Աստված էլ իր սիրով պատասխանում է մարդուն այն օրհնություններով, շնորհներով, որ մարդը վայելում է այս երկրավոր կյանքի ընթացքի մեջ։ Եվ աղոթքը մեզ նաև լցնող զորություն ունի, սիրելիներ։ Մենք ամեն օր դուրս ենք, չէ՞ տալիս ինչ որ բան, խոսում ենք, մեկին մխիթարում ենք, գնում ենք, աշխատում ենք, ինչպես պիտի լիցքավորվես աղոթքով։ Հիսուս ինչ էր անում, ամեն երեկո որ վերադառնում էր քարոզչությունից, առանձնանում էր աղոթել, այսինքն Տիրոջ զորությամբ նորից պիտի լցվես։ Եվ եթե օրինակ ես իմ օրինակը ձեզ մեն, թե ես իմ առանձին աղոթքները չանեմ, ես չխաղաղվեմ, իմ ամեն օրվա տեսած լսածը ինձ կծերացնի միանգամից։ Ես չեմ դիմանում, որովհետև ամեն օր որ մարդկային կյանքեր, ընտանիքների պատմներ լսում ես, ինքդ քեզանից անկախ այսպես սեղմվում ես, փակվում ես եւ քիչ հնում հիասթափվես մարդուց, բայց երբ որ աղոթում ես, նորից հասկանում ես, որ բացվում ես, նորից ես ուզում այդ մարդկանց օգնել, որովհետեւ աղոթքը այդ զորություն ունի նաեւ դիմացինին սիրելու, հասկանալու եւ գնահատելու։ Երբ աղոթում ենք, նաեւ ամենակարևոր կետերից մեկը կերպարանափոխվում ենք, մենք նոր մարդ ենք դառնում։ Հիշում եք պայծառակերպության դրվագ, ասում է, որ Հիսուս աղոթում էր, աղոթին ասում իր դեմքը պայծառացավ, արեգակի պես դարձավ։ Այնպես էլ մարդը որ աղոթում է, աղոթքի մեջ մարդը տեսնում է իր բաց թողումները, իր սխալները եւ ինքը փոխվում է,
նոր մարդ է դառնում։ Մենք մեր կյանքի ընթացքում ինչքան ենք, չէ, փոխվել, մեր սխալները սրբագրել ենք, մաքրել ենք, նորովի աղոթքի շնորհիվ, եթե դու չաղոթես, չես տեսնի։ Աղոթքը նաև նման է այս լույսին, որ գցում ես մութ անկյունները, տեսնես այնտեղ փոշի կամ ինչ որ կեղծ չի մնացել։ Աղոթքը քեզ այդ լույսն է տալիս, հոգուց ծալքերում ծավալած մեղք անգամ տեսնել, բացահայտել, որպեսզի նոր մարդ դառնաս։ Եվ վերջապես նա ով աղոթական կյանք է ապրում, նրա մեջ Սուրբ Հոգու կրակը երբեք չի հանգնում։ Տեսել եք հանգած քրիստոնյաներ։ Իրանք երբեք ոչ մի կենթանության նշան չկա իրենց մեջ։ Կարծես իրենք ծնվել են, ուտեն, աշխատեն, գնան քնեն, ուրիշ բան չանեն։ Բայց երբ որ դու աղոթում ես, քո մեջ կրակ կա, ամեն ինչ նոր անելու, ավելին հաղթահարել, նոր գագաթ քո առջև դնել, այդ գագաթը բարձրանալու։ Պարզ օրինակը Լիլիթ է ստեղը։ Քասկեղիր ինքը աղոթքով է հաղթահարել ու շատ-շատ են ինքը հիվանդանոցում օգնել է հաղթահարել։ Դե այդ աղոթքն է։ Դու արդեն հասկանում ես, որ ինչ որ քեզի սպառնում է, կյանքը քեզ բերում է, դու իր դեմը միայն կարող ես աղոթքով կանգնել։ Եվ աղոթքով կարող ես հաղթահարել այդ անհաղթահարելի փորձությունը։ Եթե կա, նշանակում է Տիրոջ զորությամբ այդ կրակը քո մեջ վառ ես պահում։ Եվ վերջապես աղոթելը միայն նաև շրթունքներով չպիտի լինի, սիրելիներ։ Այսօր շատ մարդկանց եմ հանդիպում, որ իրենք անդադար աղոթում են, երբ հարցնես, իրենք աղոթում են եւ այնքան բառեր են ասում աղոթքի մեջ, բայց դա աղոթք չի։ Բառերի շատությունը, այդ բառերի կույտը աղոթք չի, եթե այդ աղոթքը նախ սիրով չի եւ քո սրտից չի, մաքուր խշմտանքից եւ ազնիվ սրտից բխած չի։ Այսօր շատ մարդիկ նույնիսկ հեռուստացույցը միացնում են, սկսում են հեռուստացույցի կամ այսօր համացանցի մեջ միացնում են Facebook-ի կամ Instagram-ի մեջ ուղիղ եթերով աղոթքներ են անում, ինչ որ բառեր են ասում, տակը մարդիկ գրում են ամեն, բայց դա շուրթնքային աղոթքներ են, դա հոգուց բխած աղոթքներ չեն։ Դրա համար Հիսուս 5 կտակարանի մեջ Աստված ինչ ասում, ասում է, ես չեմ ուզում այս ժողովրդի Աստվածը լինել, որովհետև սրանք մեն շուրթերով են ինձ հավատում, սրտով ինձանից շատ հեռու են։ Ուրեմն մենք նաև պետք է զգուշ լինենք, որ աղոթքը բառերի կույտ չլինի, անգիր ասած բառեր չլինի, անգիր վարժված խոսքեր չլինեն, այլ այդ աղոթքի հետ այդ քո բառերը նաև զորություն պիտի ունենան։ Տեսեք, Մաքսավոր ինչքան երկար աղոթես, չէ՞, շնորհակալ եմ Տեր Աստված, որ այսպես եմ անում, այնպես անում, սրանց պես չեմ, նրանց պես չեմ, բայց այդ աղոթքը չլսեց Աստված։ Իսկ կարճ ամենագեղեցիկ աղոթքը Աստված ներիր ինձ մեղավորից։ Այսքան բան Աստված ընդունեց, որովհետև գալիս էր սրտի խոսքերից, ոչ թե պարզապես բառեր էր։ Այսօր մարդիկ ասում են, ես մեղավոր եմ։ Ու ինքը նորից գնում է մեղքա գործում։ Եթե դու գիտես, որ դու մեղավոր ես, ուրեմն դու պիտի քո կյանքը փոխես, այլևս այդ մեղավոր ընթացքի մեջ չապրես։ Եվ նաև անդադար աղոթել ինչ է նշանակում, որ մարդը հիշի, որ ինքը իր ամբողջ օրվա ընթացքում կախվածություն ունի Աստծուց։ Պողոս Առաքյալն ասում է, ինչու է մահվան վտանգը կախված մեր գլխից։ Մեկ բան սովորելու համար, որպեսզի մարդը սովորի իր հույսը իր վրա չդնի, այլ ապավինի Աստծուն, ով հարություն է տալիս մեռելներին։ Սա է նաև անդադար աղոթք, որ քո ամեն ժամը կախված է Աստծուց, դու ինչպես կապրես, ինչպես կգործես եւ ինչպիսի ընթացք ունենաս։ Երրորդը 18 համարի մեջ ասում է գոհություն մատուցեք ամեն ինչում։ Տեսեք, ուրախ եղեք միշտ, անդադար աղոթեք, հիմա էլ ասում է գոհություն հայտնեք ամեն ինչում։ Երբ որ կարդում ենք հունարեն բնագիրը կամ մեր գրաբար բնագիրը, ասում է ամեն բանի մեջ գոհություն, ուրեմն ամեն ինչը ուրիշ է, ամեն բանի մեջ ուրիշ է, չէ՞, հասկացաք տարբերությունը, ամեն ինչ, այսինքն կարող ես ամեն ինչի մեջ գոհություն հայտնել, բայց նաև ամեն ինչի համար պիտի գոհություն հայտնել։ Ուրեմն սրանք տարբեր բաներ են, թե նեղության, թե դժվարության համար էլ դու գոհություն պիտի հայտնես։ Օրինակ, երբ որ կարդում ենք Դավթի սաղմոսները շատ են, Տերն եմ հովիվը եւ ինձ ոչինչ չի պակասի, անգամ մահվանց տվեր ինձ չի վախեցնում, սա գոհություն է, գոհությունը, չէ՞, այսինքն ինքը այնքան վստահ է։ Մենք գեղեցիկ կարդում ենք այս աղոթքը, բայց մենք չենք անդրադարձել, թե այս մարդը ինչքան տառապանքի ճանապարհ է անցել, որ ինքը ասում են անգամ մահվանց տվերներ ինձ չեն վախեցնում եւ գիտեն, որ ինչ էլ ինձ հետ պատահի, ես Տիրոջ տան մեջ պիտի բնակվեմ եւ ինձ ոչինչ չի պակասի այս կյանքի մեջ։ Մենք այդ վստահությունը այսօր ունենք, որ հավատանք մեզ ոչինչ չի պակասի։ Դժվար է, չէ՞, ամեն մեկից համար դա դժվար է հասկանալ ու ընկալել։ Ուրեմն ամեն բանի մեջ, այսինքն նաև նեղության մեջ, փորձության մեջ, հիվանդության մեջ դու գոհություն պիտի մատուցես Աստծուն։ Երբ ամեն չարի հարձակում, նաև հարձակման ժամին, փորձության ժամին էլ մենք պիտի կարողանանք գոհություն հայտնել։ Ուրեմն տեսեք, երկու կարևոր բան։ Ամեն ինչի մեջ մենք կախված ենք Աստծուց։ Ինչ էլ որ լինի, մենք Աստծուց ենք կախված։ Այսինքն մեր փրկությունը մեր արժանիքն է,
Ոչ, չէ, դա Աստծո տված զրի շնորհն է։ Մեր կյանքը մերը չէ, Տիրոջն է պատկանում։ Նշանակում է մենք ամեն ինչի մեջ կախված ենք Աստծուց, եւ երկրորդ, ամեն ինչի մեջ Տերը մեզ հետ է։ Նեղության ժամին, փորձության ժամին, հիվա անգամ մահվան վերջին այդ վարքյանին Տերը մեզ հետ է։ Ուրեմն սրա համար ասում է գողություն մատուցեք։ Այո, որ մկրտության ժամանակ ձեռքերը պիտի օծենք, ասում ենք թող այս ձեռքերը պատճառ դառնան ամեն տեսակ բարի գործերի, առաքինի կյանքի, որպեսզի չմոռանաս քո ամեն օրվա համար նաև այսպես շնորհակալություն հայտնել, գողություն հայտնել, լավ ու վատ օրվա համար, ինչ որ տեղ ունեցել, արթնանալուց մինչև քո քնելը, ինչ որ տեղ ունեցել, դու պիտի գողություն հայտնես, գոհանաս Աստծուց, որ Տեր, փառքես, որ այս ամենը ես ունեցա։ Եվ ամենագլխավոր Աստված ինչ է սպասում մեզանից, սիրելիներ, ինչ սպասում ունի։ Այսինքն Աստծո սպասումը մարդուն որն է, հատվածը 18-ը կարդացնում է, ամեն ինչում գողություն մատուցեցեք, որովհետև այդ է Աստծո կամքը ձեզ համար ի Քրիստոս Հիսուս։ Այսինքն Աստծո կամքն է, որ մենք գողություն հայտնենք։ Դրանցն թվարկեցի, գողությունը որն է, ուրախությունը, անդադար աղոթքը, սերը եւ գոհանալը քո կյանքից։ Եվ Աստծո կամքն է սա, որ մենք կատարենք։ Մենք ուրախանում ենք պատարակի ժամանակ, ուրախանում ենք, չէ՞։ Մենք անդադար աղոթում ենք, գողություն հայտնում ենք։ Հիմա վերջում էլ կտեսնենք, ասում է Սուրբ Համբույրը, որ պատգամը, որ մենք իրար ողջունում ենք, այդտեղից է, ուրեմն այս ամենը մեր պատարակի խորհրդի մեջ կա։ Աստծո կամքը սա է, որ մենք սեր, ուրախություն, աղոթ, գողություն հայտնենք ամեն ինչի եւ ամեն բանի մեջ, ինչ որ մեր կյանքի մեջ տեղի կունենա։ 19-րդ համարի մեջ ասում է. մի հանգցրեք հոգին։ Սա ամենակարևոր տողերից մեկն է։ Մի հանգցրեք հոգին։ Երբ որ կարդանք Եփեսացիների նամակ, այնտեղ էլ ասում է մի տրտմեցրեք Աստծո հոգին, հանգցրել եւ տրտմեցնել։ Ինչ է սա նշանակում։ Սուրբ հոգին ով է, սիրելիներ։ Սուրբ երրորդության երրորդ անձ, այսինքն անձ է, չէ, իրական է, ապրող Աստված է։ Հիմա գիտեք, Եհովայի վկաները չեն ընդունում Սուրբ Հոգու գոյությունը։ Իրենք ասում են դա Աստծո ուժն է, շունչն է, զորությունն է, այսինքն ինչ որ առարկայի դու կարող ես տրտմեցնել, այս գրքին ես կարող եմ տխրություն պատճառել։ Ոչ։ Ուրեմն Սուրբ Հոգին Աստված է, անձ է, Սուրբ երրորդության երրորդ անձն է, ուրեմն ասում է մի հանգցրեք Սուրբ Հոգու կրակը ձեր մեջ, կամ մի տրտմեցրեք Սուրբ Հոգուն։ Ինչ է սա նշանակում։ Ուրեմն առանց Սուրբ Հոգու առաջնորդության չկա քրիստոնեություն։ Հիսուս ինչ ասում, ես գնում եմ, որպեսզի ուղարկեմ մխիթարիչը Սուրբ Հոգուն, որ ձեզ հետ պիտի լինի մինչև Քրիստոսի գալը։ Այսինքն Սուրբ Հոգին է մեզ առաջնորդում, իր հսկողությամբ է մենք գնում դեպի հավիտենություն եւ Քրիստոսին դիմավորելու համար։ Երբ մենք մեղք ենք գործում, սիրելիներ, սա միշտ հիշեք, ինչ անում մեղքը մարդուն։ Նախ առաջինը հուսահատեցնում ենք, երկրորդը անարգում ենք Սուրբ Հոգուն։ Սա է տրտմություն եւ կրակին ենք, այդ հոգևոր այդ կրակն ենք հանգցնում, ուրեմն անհանգստացնում ենք եւ ցավ ենք պատճառում իրեն։ Սուրբ Հոգին, տեսեք, երբ որ Գործք առաքելության մեջ կարդաք 5-րդ գլուխ, այնտեղ ասում է ամեն ինչ ընդհանրական է, հիշում եք առաջին դարի քրիստոնյաները, ամեն ինչ իրենց ընդհանուր էր, ոչինչ չունեին, եւ Անանիա անունով մի մարդ կար, որ իր կնոջ հետ իրենց հողամասը վաճառեցին, մի հատվածը բերեցին, տվեցին Պետրոս Առաքյալին, մի մասը իր կնոջ Սափիրայի գիտությամբ թաքցրեցին։ Պետրոս Առաքյալն ասում է հողը ծախելը մինչև այդ ձերն էր։ Ծախելուց հետո այդ գումար, ասում է ինչու խափեցիք դուք Աստծուն խափեցիք, Սուրբ Հոգուն, այսինքն Աստծուն ստեցիք։ Ուրեմն այս սուտը, որ մեր մեջ դրվում է, նախ եւ առաջ Սուրբ Հոգում, հետո այս տաճարը Սուրբ Հոգու բնակարանն է, մեր մարմինը Սուրբ Հոգու բնակարանն է։ Եվ այս տաճարը ինքը պիտի միշտ մաքուր լուսավոր լինի։ Ուրեմն պիտի աշխատենք մենք մեղքը հեռու վանենք մեզանից, որպեսզի Սուրբ Հոգուն չտրտմեցնենք, չանհանգստացնենք եւ ցավ չպատճառենք։ Երբ մեղք են գործում, մենք կամած հանգցնում ենք Սուրբ Հոգու կրակը։ Կրակը մենք ինչպես ենք հանգցնում։ Կամ ջուր ենք լցնում միանգամից վրան հանգնում է, չէ՞, կրակը։ Երկրորդ տարբերակը, որ շատ ավելի գերել, ինչ ենք անում, ավազ ենք, չէ՞, լցնում կրակի վրա։ Ուրեմն մեղքն էլ այդ ավազի հազարավոր հատիկները, պես երբ որ դու ամեն անգամ լցնում ես քո հոգու ներսը, Սուրբ Հոգու կրակը հանգցնում ես։ Ուրեմն մեղք գործելն է կամած հանգցնում է լույս այն կրակը, որ քեզ առաջնորդում է դեպի հավիտենական կյանք։ Ուրեմն այս կրակը երբեք չպիտի հանգցնես։ Երկրորդ մի կարևոր բան, ինչքան է որ մենք մեղք գործենք, սիրելիներ, Սուրբ Հոգու կնիքը մեր վրայից չի ջնջվում։ Երբեք։
Մենք մկրտված ենք, քրիստոնյա ենք, պատկանում ենք Աստծուն, բայց ինչ անում։ Սուրբ Հոգուն քշում է մեր կյանքից։ Ոնց որ քամին գալիս է, ինչ որ բան շարժում է տանում մեր կյանքից, այնպես էլ մեղքը Սուրբ Հոգուն է քշում, հեռացնում է մեր կյանքից եւ թույլ չի տալիս, որպեսզի Սուրբ Հոգին մեզ պահի ու պահպանի։ Երբ որ Սուրբ Հոգին գնում է այնտեղ, իսկ արդեն սա նշանակում է, որ մեր փրկությունը չի կարող կատարյալ լինել։ Երբ որ Սուրբ Հոգին մեր կյանքից դուրս եկավ, ուրեմն մենք այլևս չենք կարող կատարյալ նաև ուրախություն ունենալ։ Սուրբ Հոգուն ներկայությունն է, որ մեր մեջ կատարյալ ուրախություն ունի։ Դրա համար այս կրակը միշտ բորբոքված պիտի պահես։ Եվ առաքյալները, երբ որ մինչև Սուրբ Հոգուն այս ամսի 8 հոգե գալուստը ինչ եղավ, մինչև հոգու գալուստ իրենք փախան, չէ, Քրիստոսին երբ որ եկան ձերբակալելու, իրենք վախեցան, փախան։ Իրենք խոստանում են մինչև մահ Քրիստոսի հետ գնալ, բայց երբ որ Հիսուսին ձերբակալեցին, իրենք փախան։ Իրենք տկար էին, վախեցած էին։ Սուրբ Հոգու կրակ իրենց մեջ չէր վառվում։ Բայց երբ որ Սուրբ Հոգի գալուստը եղավ, կրակի տեսքով չէ, լեզուների տեսքով Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա, իրենք դարձան երեկվա վախկոտները, քաջ նահատակներ եւ բոլորը գնացին աշխարհի տարբեր անկյուններում նահատակվեցին հանուն Քրիստոսի։ Երբեք չվախեցան։ Պողոս առաքյալը, որ մի ժամանակ հալածիչ էր, դարձավ առաքյալ, որ մի ժամանակ Քրիստոսին մերժում էր, ինքը ամբողջ Եվրոպան քրիստոնյա դարձեց։ Պետրոս առաքյալը, որ վախեցավ ինչ որ մի աղախնուց ծառայից ասելով, որ ես Քրիստոսին չեմ ճանաչում, գնաց հասավ Հռոմ, մտավ Հռոմեական կայսրության մայրաքաղաքում, Քրիստոս քարոզեց, հետո էլ գլխի վայր խաչվեց։ Ուրեմն նույնն էլ մենք ենք, սիրելիներ, քանի մենք այդ կրակով չենք վառվել, մենք չենք լուսավորվել, մենք պիտի շարունակենք վախենալ, փոքրիկ ստեր խոսալ, բարկանալ, չներել, բոլորին կասկածել, արհամարանքով վերաբերել։ Սա այն մարդու կերպարն է, որ կրակը հանգցրած է իր մեջ։ Ծուխը երբեք տաքություն չի տալիս, չէ, ջերմություն, հակառակը ինքը տահաճ հոտ է բերում եւ մենք էլ հոգնում ենք, թե երբ պիտի վառվի, բայց երբ որ վառվում է, ամեն ինչ փոխում է մեր կյանքը։ Կրակը նաև այդ հատկությունն ունի, մաքրելու, սրբելու եւ կրակը այդ մաքրության խորհրդանիշն է։ Եվ դրա համար ասում է՝ մի հանգցրեք հոգու կրակը ձեր մեջ։ 20-րդ համարի մեջ ասում է՝ հերու մնացեք բոլոր, չէ, կներեք 20-րդ համարը, մի արհամարեք մարգարեությունները։ Հոգու կրակը մի հանգցրեք, հիմա էլ ասում է՝ մի արհամարեք մարգարեություն։ Ինչ ասել է սա, սիրելիներ։ Ուրեմն մենք երբ որ ասում ենք մարգարե, ինչ ենք հասկանում, Քրիստոսից առաջ եղած այն մարդիկ, ովքեր Սուրբ Հոգով ներշնչված, Աստծո շնչով մարգարեանում էին ապագան, չէ, ինչ պիտի տեղ ունենա եւ հիմնականում Քրիստոս ինչպես պիտի գա, ինչպես պիտի ծնվի այս աշխարհի մեջ, ինչպես պիտի զոհաբերվի մեր փրկության համար։ Քրիստոնեական կյանքի մեջ մարգարեն նաև նշանակում է քարոզիչ։ Երբ որ առաքյալները եկան քարոզեցին, գիրք կար իրենց մոտ պահելու, չկար, չէ, ավետարանները գրված չէին, նամակները դեռ չկար, ուրեմն եղան նաև մարդիկ քարոզիչ մարգարեն, ովքեր ինչ էին անում, հանդիմանում էին, խրատում էին եւ քաջալերում էին Քրիստոսին, այսինքն Աստծո ճշմարիտ խոսքն էին խոսում։ Եվ հանկարծ հայտնվեցին մարդիկ, որ մերժեցին, արհամարեցին այս խոսքերը։ Այսօր էլ կան, չէ՞, մարդ, երբ որ դու իրեն խրատում ես կամ ինչ որ մի խոսք ես ասում, ինքը քեզ արհամարում է, չուզում այլևս քեզ լսել։ Դա այսինքն ուզում է ասել, որ Աստծո խոսքը արհամարողներ չլինեք։ Սա նշանակում է, որ Թեսաղոնիկեում Պողոս առաքյալից հետո հայտնվեցին մարդիկ, ովքեր Պողոս առաքյալի նշանակած հաջորդների խոսքը արհամարանքով վերաբերվեցին։ Այսօր էլ մեր կյանքի մեջ այսպիսի խնդիրներ կան, սիրելիներ, որ մարդիկ երբ որ իրենց ուզում ես քաջալերես, իրենց մխիթարես, իրենց հոգ տանես, հոգևոր իրենց պետքերը լրացնես, մարդիկ արհամարանքով են խոսում, որովհետև իրենց չի հետարկում Սուրբ գրքի խոսքը։ Իսկ երբ որ դու արհամարում ես, դու նաև արհամարում ես Աստծուն, որովհետև յուրաքանչյուր պաշտոնյա, որ կոչված է, ինքը կոչված է Աստծո ճշմարիտ խոսքը քարոզելու համար։ Եվ այսօր երբ որ մարդուն այս ամենը ասում ես, հատկապես այսօր շատ շատացել է, երբ որ խոսում ենք, մարդը չի ընդունում Աստծո խոսքը։ Երբ որ մենք կարդանք Հովհաննես առաքյալի առաջին նամակ, ասում է՝ մենք տեսանք, զգացինք, շոշափեցինք, ապրեցինք, հիմա ձեզ պատմենք, վկայում ենք, ինչու չեք հավատում։ Եվ մարդիկ այսօր ինչ են, թող Աստված հրաշք գործի, կհավատանք։ Ով էր այսպես ասում։ Մարդիկ երբ որ գալիս են Հիսուսի մոտ խաչի մոտ, ասում են, եթե դու Աստծո որդին ես, այդտեղից ցած իջիր, կհավատանք։ Հիմա հարց, հրաշքը հավատքից է ծնվում, թե հավատն է հրաշքից ծնվում։ Հրաշքը ծնվում է հավատքից, այսինքն դու պիտի հավատք ունենաս, որ քո կյանքի մեջ հրաշքներ լինեն։ Եթե դու չես հավատում, հրաշքներ չեն լինում։ Եվ երկրորդ, խաչից առաջ Հիսուս քանի հոգու էր
կաղերին բժշկել, խուլերին, կույրերին, անդամալույսներին, քանի 4 հոգու հարություններ տվել մահացած, որ իրենք տեսել էին։ Ուրեմն այսքանից հետո ասում են հիմա նորից խաչից իջիր, կհավատա։ Ուրեմն այս խոսքը ասողը, եթե դու Աստծո որդին ես, այսինչ բանարա կհավատանք, սրանք այն մարդին, ովքեր չարի խոսքն են կրկնում։ Սատանայի հարցն էր, եթե դու Աստծո որդին ես, ասա թող քարերը հաց դառնան։ Եթե դու Աստծո որդին ես, քո մասին գրված էր, քեզ ցած գցիր, որովհետև գրված է քո ոտքը քարին չպիտի կպնի։ Տեսեք, նույն հարցադրումներն են։ Ժամանակները փոխվել են, բայց մարդու մտածողությունը մթագնած նույնը մնացել էր։ Հрьяաները սպասում էին Մեսիային, փրկչին, որ պիտի գար, եկավ, իրենք չհավատացին։ Այսօր մենք 21-րդ դարում մկրտված քրիստոնյաներ ենք, չենք հավատում շատ բաների, եւ չասեմ, որ ընդհանրապես մարդկանց մեծ մասը Սուրբ Գիրք չի ընթերցում, չի կարդում։ Եվ ինչպես դու կարող ես հասկանալ Աստծո խոսքը կամ Աստծո ծրագիրը քո կյանքի մեջ, երբ որ դու այս գիրքը չես բացում, չես ընթերցում եւ իր հետ հաղորդակցություն չունես։ Ուրեմն երբ որ Աստծո խոսքը սկսում ես արհամարհել, նաև քո կյանքն ես արհամարում։ Դրա համար շատ շատերը գիտակցաբար իրենց կյանքը կործանում են սիրել։ Թմրանյութի ազդեցության տակ, հարբեցողության, մարմնավաճառությամբ, գողությամբ, թմրավաճառությամբ, երբ որ իրենք Աստծո խոսքը չունեն, իրենց մեջ կյանքը չկա, ինքը ընդունակ է իր կյանքը ոչնչացնելու։ Ճանաչեցիր Տիրոջը, նաև քո կյանքը պիտի կարողանաս հասկանալ։ 21-րդ համարի մեջ այս տողի շարունակությունն է, ասում է. փորձեցեք ամեն ինչ, բարին ամուր պահեցեք։ Հիմա ինչու է ասում փորձեցեք ամեն ինչ, սիրելիներ։ Քրիստոնյան այսօր շատ են, չէ՞, ով գալիս է, ասում է ես մարգարեություն ունեմ, ես Աստծոս պատգամ ունեմ, խոսպիտ ունեմ, հիշեցնում որ քրիստոնյան նախ եւ առաջ ծանր ու թեթև պիտի անի, ինչ որ ինքը լսում է, ինքը այս ամենը պիտի համեմատի Սուրբ Գրքի հետ, հասկանա այս ամենը Աստվածաշնչին հակասում է թե չէ։ Սուրբ Հոգին Աստծո գրավոր խոսք, այսինքն Աստվածաշնչից սխալ բան ուսուցում չի կարող անել։ Այսօր շատ մարդիկ գալիս են, ասում են, մենք ճշմարտությունն ենք բերել, մենք գիտենք որտեղ է փրկությունը, Աստված ինձ ասել է, որ գամ քեզ ասեմ, դու ինչ պիտի անես, բայց դու ո՞նց պիտի հասկանաս ինքը Աստծուց է եկել, թե ինքն է կոչ է եւ ինքը սատանայի ծառ է։ Դու ինքդ պիտի հասկանաս։ Դրա համար ասում է, փորձեցեք ամեն ինչը եւ մնացեք բարու մեջ, բարին պահեք։ Ուրեմն քրիստոնյան պիտի ինքը պրպտի, փորձի, հասկանա, թե այս մարդը որտեղից է գալիս, ինչու եկել եւ ուր է գնում։ Հիմա տեսեք ինչ ասում Պողոս Սարաքյալը, Հովհաննես Սարաքյալը շատ գեղեցիկ համար ասում է. սիրելիներ, մի հավատացեք ամեն մի հոգու, այլ փորձեցեք հոգիները, թե արդյոք Աստծուց են, որովհետև բազում սուտ մարգանել ելան, եկել են աշխարհ։ Փորձեք, ասում է, տեսեք այս մարդիկ Աստծո հոգուց են, Աստծուց են, որովհետև շատ սուտ մարդ են։ Հիմա մենք ինչպես մենք կարող ենք անել, գտնել, ո՞նց կարող ենք հասնել, այս մարդը սուտ է, թե սուտ չի։ Առաջին կետը որը կլինի։ Ինչպես կարող ես հասկանալ մարդու խոսքը։ Մենք իրենց գործերից կարող ենք ճանաչել։ Մարդու գործերից է չէ ճանաչվում ինքը իրականում։ Մենք շատ-շատերը խոսում են սիրո մասին, բայց իրենք չեն սիրում։ Գործերից երևում է, չէ՞ որ այս մարդը իր ինքը գալիս խոսում է, ինքը այդ սիրուց չի որ խոսում է։ Ինքը շահ է նետապնդում, նպատակ ունի։ Ուրեմն մարդու գործերը իր ապրած կյանքի եւ իր հավատացածի վկայությունն են։ Եթե քո գործերը քո խոսքին չեն համապատասխանում, ուրեմն կեղծ ես։ Սուտ ես, ամեն բան խափած է քո կյանքի մեջ։ Երկրորդը, նրանց հավատքից կարող ես հասկանալ իրեն կեղծ են թե չէ։ Որն է դա։ Օրինակ, ասում է որն է Աստծո կամքը Հիսուսի խոսքով, որ մենք ընդունենք Հիսուս Քրիստոսին, ինչպես Հայր Աստծուն ենք ընդունում։ Օրինակ Եհովայի վկաները Հիսուսին չեն ընդունում։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ իրենք այս գիրքը թե իրենց ձեռքում է խոսում են, բայց իրենք սուտ մարգարեներ են, կեղծ քարոզիչներ, իրենք եկել են մերժելու Քրիստոսին, խաբելու եւ մարդկանց մոլորության մատնելու։ Ուրեմն իրենց հավատքից պետք է հասկանաս, իրենք ինչ են հավատում, Հիսուսի մասին ինչ են խոսում կամ ինչ են ասում։ Երրորդը պիտի նայենք իրենց խոսքեր արդյոք Աստվածաշնչին համահունչ են թե հակառակ են։ Այսօր տեսնում եք, երբ որ մարդիկ ինչ-որ բան են խոսում, Սուրբ Գրքից մեջբերումներ են անում։ Բայց երբ որ դու Սուրբ Գիրքը չես ճանաչում, չես կարդացել, հեշտությամբ կարող ես թակարդ լինել։ Երբ որ ես իմ փորձից ձեզ ասեմ, երբ որ մեկ ասում է, այդ ձեր Սուրբ Գրքի մեջ այսպես է գրված, ասում եմ, ար, ցույց տուր, որտեղ է գրված։ Եվ ինքը այսպես հետ է քաշում, որտեղ ինքը կյանքում չի բացել այս գիրքը։ Այստեղից, այնտեղից, ինչ որ տեղերից կարդացել կամ Աստծո դեմ խոսող մարդկանց գրքերի մեջ կարդացել է, եւ այդ պատկերացումն է, թե դու մի անգամ կարդաս այս գիրքը, ինչ որ քեզ խոսում են, կասես, օրինակի համար Եհովայի ցանկացած վկա, երբ որ գա մոտենա ձեզ ինչ որ բան ասի, որ ասես այսինչ բանը գրված է, ասում են, լավ, մենք ձեր հետ գործ չունենք։ Այսինքն ինքը գիտի, որ դու Սուրբ Գրքին տեղյակ ես, չես ընկնի իրենց թակարդը, չես խաբվի։ Եվ վերջինը, չորրորդը, սիրելիներ, ուրեմն Աստծո խոսքը մենք պետք է ճշմարտապես իմանանք։
Այսօր աշխարհի մեջ եւ բոլոր ժամանակում եղել են մարդիկ, ովքեր Աստծո խոսքը նենգափոխել են, երբ որ դուք Յովայի վկաներ Աստվածաշունչը վերցնեք, այնտեղ գրած է նոր աշխարհի թարգմանություն, այնտեղ բոլոր հոգի բառերը ջնջված են, դրա մասին քիչ հետո կոսենք, շունչ է թարգմանված, բոլոր խաչ բառերը ջնջված են, ցցափայտ է, Հիսուսին խաչելու փոխեն ձեռքերը այսպես են նկարագրված, այսպես են Հիսուսին ցցի վրա են խփել, ասեք, ամեն բան փոխված է։ Եթե դու չես կարդացել երբևէ, առաջին անգամ վերցնես կարդաս, մի անգամից կհավատաս։ Ուրեմն դու պիտի Աստծո խոսքը ճշմարտապես իմանաս այն աղբյուրից, որը որ առաքյալները քեզ փոխանցել են, հասկանալու համար, թե որն է ճշմարտությունը, որ քեզ։ Դրա համար ասում է փորձեցեք, քննեք եւ ինչը որ բարի է, դրա մեջ մնացեք։ Եվ 22-րդ համարի մեջ էլ ասում է, հեռու մնացեք բոլոր չար բաներից։ Հիմա ասում է բարին փորձեք, որ բարին իմանաք, որն է, ասում է ամեն տեսակ չէ։ Տեսեք, բարին եզակիով է խոսում, որտեղ բարին մեկը չէ, Աստված է։ Հիշում եք, երբ որ երիտասարդը մոտեցավ Հիսուսին, ասաց բարի վարդապետ, ասում է ինչու ես ինձ ասում բարի, չէ, որ բարի միայն Աստված է։ Ուրեմն եզակիով է, այստեղ ասենք հոգնակ է, ամեն տեսակ չարից հեռու մնացեք։ Ինչ է սա նշանակում։ Որպեսզի մարդը կարճած մնա բարուց, ինքը պիտի հեռանա մեղքից, չարից, ամեն տեսակ, եթե դու ուզում ես բարու մեջ մնաս, այսինքն ուզում ես Տիրոջ ներկայության մեջ ապրել, եթե դու չարիք ես գործում, մեղքի մեջ ապրում ես, բարություն չկա քո կյանքի մեջ, արդեն ամեն ինչ ոչնչացված է քո կյանքի մեջ, մենք չենք կարող չարին հսկել, ինչպես ասում է Հովան Ոսկեբերյան Հայրապետ, այսինքն կարող ենք մենք հսկել չարի վրա, չենք կարող, չէ, ուրեմն ինչ կարող ենք մենք անել, ասում եք կարող ենք այնպես անել, թույլ չտանք, որ ինքը մեր գլխի վրա բուն դնի։ Այսինքն դու չես կարող չարին հսկել, բայց կարող ես արգելել, որ ինքը քո գլխին չնստի, քո սրտի մեջ մեղքի բունը չդնի։ Հասկացաք, ինչքան կարևոր է սա գիտակցել։ Այո, մենք չենք կարող չարին հսկել, մենք չգիտենք ինքը որտեղից կհարձակվի, դե ցանկացած ժամապահ զինվոր իմանար թշնամին որ կողմից է հարձակվում, ինքը միանգամից կպաշտպանվեր, բայց գալիս է այն ժամին, որտեղ դու չես սպասում, դու չես իմանում ինքը որտեղից է գալուս, բայց դու կարող ես արգելել, որ ինքը քեզ վրա հաստատվի։ Եվ տեսեք ինչ է ասում Հովհաննես առաքյալը, այս աղաչում եմ ոչ թե նրա համար, որ նրանց վերցնես աշխարից, այլ որպեսզի նրանց պահես չարից։ Սա Հիսուսի վերջին աղոթքն է, որ Գեթսեմանիում աղոթում է։ Տեսեք, ասում է, չեմ աղոթում Տեր, որ ինձ հետևորդներին վերցնես աշխարից տեղափոխես այլ տեղ, այլ նրանց չարից պահես։ Չարից պահես, այսինքն այնպես անես, որ չար այս մարդկանց վրա իշխանություն չհաստատի, որ չար այս մարդկանց ամբողջությամբ չկլանի եւ այս մարդիկ բարուս չկարողանան, բարուս չհեռանան եւ մնան Տիրոջ ճշմարտության մեջ։ Ուրեմն սա շատ կարեւոր գիտակցություն, որ քրիստոնյան հասկանա, որ ինքը ոչ միայն պիտի պաշտպանվել եւ պիտի այնպես անի, որ իր պաշտպանությունը չքանդվի եւ չարը իր կյանքից ներս չմտնի։ Եվ մենք պետք է պայքարենք նաեւ չարի դեմ Հիսուսի նկարագրով։ Հիսուսի նկարագրով դու կարող ես չարի դեմ պայքարել։ Այսօր մարդիկ ասում են պահք պահեցի, ծոմ պահեցի, պահք պահելը, ծոմ պահելը շատ լավ բան է, Սուրբ Գիրք ամբողջ օրը կարդալը լավ բան է, բայց դու նաև դու պիտի քաջություն ունես դեմ կանգնելու, քո դեմ պայքարելու։ Հիմա այսօր հաջորդ համար մեջ խոսենք հոգու շնչի մասին, կտեսնենք թե ինչքան էական նշանակություն ունի հոգու եւ շնչի պահպանությունը կամ մարմնի պահպանությունը, որպեսզի դու կարողանաս չարին հաղթել։ 23-րդ համարի մեջ ինչ ասում Պողոս առաքյալը։ Եվ խաղաղության Աստվածը ինքը թող սրբացնի ձեզ ամբողջապես եւ ձեր ամբողջ հոգին, շունչը եւ մարմինը թող անարատ պահի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը։ Ուրեմն խաղաղության Աստվածը, տեսեք ինչքան գեղեցիկ է, չէ՞, խաղաղության Աստված, սիրո Աստված, խաղաղության իշխան։ Հիսուսի մասին ինչ ուզեն կարող ենք ասել, սիրելիներ։ Ուրեմն Հիսուսի խաղաղությունը ինչի համար էր, ինչի կարիք կա, Հիսուս ինչի համար եկավ աշխարհ։ Հրեշտակները, որ ավետում էին, ինչ ասացին հովիվներին, որ Դավթի քաղաքում մի մանուկ ծնվեց եւ ինչի համար։ 3 կարևոր բան ասում։ Փառք Աստծուն բարձունքներում, խաղաղություն երկրի վրա եւ հաճություն կամ հաշտություն մարդկանց միջեւ։ Ուրեմն Հիսուս խաղաղություն հաստատելու համար եկավ աշխարհ, սիրելիներ։ Խաղաղություն հաստատելու։ Բայց ինչ խաղաղություն։ Այսօր բոլոր մարդիկ խաղաղության մասին են, չէ՞, խոսում ու երազում։ Բոլորս ուզում ենք խաղաղ լինել։ Հիմա այնտեղ առաջին համարին վերադառնամ։ Միշտ ուրախ եղեք։
անդադար աղոթեցեք։ Քահանան պատարագի ժամանակ ինչքան է ասում խաղաղություն ամենեցուն։ Այսինքն ինչ խաղաղություն է տալիս։ Ես իմ խաղաղությունն եմ տալիս։ Ոչ։ Ես Հիսուսի խաղաղությունն եմ ձեզ տալիս, որպեսզի դուք ձեր ուրախ լինեք, անդադար աղոթեք, գոհանաք եւ խաղաղության սիրո Աստվածը ձեր մեջ լինի։ Ուրեմն այս խաղաղությունը հաստատելու համար եկավ։ Ուրեմն այնտեղ որտեղ Տերը ներկա չէ, չի կարող խաղաղություն լինել։ Որտեղ Տերը ներկա չէ, խաղաղությունը չի կարող հաստատուն մնալ։ Եվ Տիրոջ բերած խաղաղությունը այս աշխարհից տարբեր է։ Սուրբերից մեկը, սիրելիներ, իր դռան վրա այսպիսի մի գրություն ուներ։ Որտեղ կա սեր, այնտեղ կա խաղաղություն։ Որտեղ կա խաղաղություն, այնտեղ է Աստված։ Ուրեմն սա իր դռան վրա փակցված էր։ Ուրեմն տեսեք, որտեղ կա խաղաղություն, այնտեղ է Աստված։ Ուրեմն եթե մեր հոգու մեջ կա խաղաղություն, Տեր ուրեմն ներկա է մեր կյանքի մեջ։ Եթե մեր մեջ կա այդ կատարյալ սերը, որ մենք զգում ենք Հիսուսի հանդեպ, ինչպես ինքն է մեզ սիրում, այդ խաղաղությունը մեր մեջ պիտի լինի։ Ուրեմն խաղաղություն ասում է Աստվածը, թող սրբացնի ձեզ ամբողջապես։ Ուրեմն այդ խաղաղությունը մեզ սրբացնելու համար է։ Մարդը ինքն իրենով կարող է սրբանալ։ Ոչ։ Ուրեմն Աստվածը մեզ սրբացնող է, սիրելիներ, ապրեք։ Ուրեմն առանց Աստծո մենք չենք կարող, բայց նաև Աստծո կամքն է, որ մենք սուրբ լինենք։ Ուրեմն Աստծո ժողովուրդը նաև պետք է սուրբ լինի։ Եվ խաղաղությունը տարբեր է աշխարհի խաղաղությունից։ Ինչու է տարբեր Հիսուսի խաղաղությունը։ Մենք որտեղից ենք այդ խաղաղության կարևորությունը տեսնում։ Երբ որ Հիսուսի աշակերտները նավակով գետծով անցնում էին, ինչ եղավ։ Նավաբեկություն եղավ։ Հիսուս ինչ էր անում այդ ժամանակ։ Քնած էր, ապրեք։ Ասում են նավի մի անկյունում նավախեցիլում գլուխը դրած քնած էր։ Փոթորիկի ժամին մեկը կարա քնի։ Խաղաղ կարա մեկը քնի, երբ որ նավաբեկությունը, ռմբակոծության ժամին ով կարա քնի։ Երեխան չէ, որովհետև երեխան ունի այդ աստվածային խաղաղությունը։ Եվ մարդը, որ ունի մեկ էլ Հիսուսի խաղաղությունը, ինքը կտեսնի։ Ուրեմն Իվան Վորոնով, այսպես իր աշխարհի կանոնը, բայց ինքը հայտնի վարդապետ է ռուս եկեղեցու սովետական միության, ինքը անհավատ է եղել։ Ասում է պատերազմի ժամանակ գերմանացիները ասում են մաղում են, մորթվում են մերոնք։ Ասում է մեկ էլ այդ պահին տեսա, որ իմ հրամանատարը մի մայոր ծնկաչոք աղոթում է։ Իրեն ոչ մի բան չի պատահում։ Ասում է եթե ես ողջ մնամ, խոստանում եմ, որ քեզ կծառայեմ։ Ու ինքը ողջ է մնում, սովետական միության հերոսի կոչում ունի, եւ ինքը հետո դառնում է նշանավոր վարդապետ, բանը Պսկովո Պիչերսկայի վանքի նաստավնիկ, այդ բանը վանահայր է դառնում։ Տեսեք, ասում է պատերազմ, ռմբակոծություն, փամփուշտները աջ ու ձախ գնում են, ինքը ծնկաչոք աղոթում էր։ Եվ ասում է երկուսով ողջ մնացինք այդ ամբողջ բան կրակի մեջ։ Եվ տեսեք, ուրեմն խաղաղությունը, երբ որ կա Քրիստոսի, դու չես անում աշխարհում քո շուրջին չի կատարում։ Գիտենք, որ պիտի պատերազմ լինի, գիտենք, մենք միշտ պատրաստ ենք։ Հիսուսը ասել որ պատերազմ պիտի լինի, ջրհեղեղ պիտի լինի, երկրաշարժ պիտի լինի, հիվանդներ պիտի լինեն, ցավ, սով պիտի լինի, սերը պիտի ցամաքի մարկանց, ընտանիքի մեջ մարդիկ իրար պիտի կասկածեն, իրար հանդիմանեն, իրար ինչ ասես ասեն, ինչու, որովհետև չկա այդ հոգու խաղաղությունը, որ գալիս է Հիսուս Քրիստոսից։ Եթե խաղաղությունը չկա ընտանիքի մեջ, սերն էլ չի կարող երկար տևել։ Ուրեմն այդ խաղաղությունից է կախված նաև մեր ընտանեկան ամրությունը, սիրելիներ։ Երբ մեր մեջ եղած մեղքին հաղթենք, խաղաղություն կունենանք։ Ուրեմն մեղքը նաև պատճառ է դառնում, որ մենք խաղաղություն չունենք։ Ամենապարզ օրինակը, ինչ են հաճախակի շատանում բնական աղետները, որտեղ մարդը մտնում է ընդերքը, չէ, երկրի ընդերքը ավիրում է, այսինքն մարդ իր ձեռքով ոչնչում։ Ծառերը կտրեցիր, անձրև չպիտի գա, ձյուն չպիտի լինի, ջրերը պիտի ցամաքեն, բուսականությունը պիտի վերանա, կենթանական, այսինքն տեսեք ամեն մեկը շղթայակար մեղքն, ուրեմն մեղքին հաղթեցիր, խաղաղությունը կունենաս քո կյանքի մեջ։ Աստված մեր մեջ բնակվելու ցանկություն ունի։ Ո՞րն է այդ։ Ո՞ր ցանկությունն է մարդու, որ Աստված ուզում է բնակվել մարդու մեջ։ Սրբացնելը, սուրբ լինել, այսինքն թող ասում է ամբողջապես մաքրի եւ սրբի ձեզ։ Մեզ ի՞նչն է սրբացնում։ Սուրբ հաղորդությունը, չէ՞։ Ինչ ենք ասում, սրբություն, սրբ, այսինքն սրբությունը սուրբերին ճաշակում ենք, մաքրվում ենք, սրբում ենք եւ Քրիստոս գալիս է մեր մեջ բնակվում է, ով որ էս հացից ուտի, ես պիտի գամ նրա մեջ բնակվեմ, նա էլ իմ մեջ պիտի բնակվի։ Տեսեք ինչքան կարեւոր է պատգամը վերցրած, ամբողջ պատարակի խորհրդի մեջ դրված է, սիրելիներ։ Եվ մենք Աստծո ժողովուրդը պիտի լինենք։ Ուրեմն Աստված մեզ չի կանչում, տեսեք,
մի կարևոր բան պիտի հիշենք։ Աստված մեզ ինչի է կանչում, որ մենք սուրբ լինենք։ Օրինակ, ինչ ենք մենք ուզում սուրբ լինել, որպեսզի տարբերվենք ուրիշներից։ Ուրիշ ինչի համար ենք մենք ուզում, որպեսզի ինպես կատարելապես առողջ լինենք, թե հոգով, թե մտքով։ Երեխաները, մենք մեր երեխաներին ինչ ենք ուզում անենք։ Միշտ ուզում ենք, որ իրենք ուրիշ երեխաներից տարբերվեն, չէ՞։ Մենք այդպես ենք իրենց դաստիարակում։ Իրենց հագու կապը, իրենց ուսումը, իրենց ամեն ինչը, այնպես են, որ իրենք տարբերվեն։ Բայց Աստված երբեք չի ուզում մենք գանք ուրիշներից տարբերվենք, այլ ուզում է, որ մենք լինենք սուրբ, այնպիսին, ինչպիսին ինքն է, եւ դա լինի կատարելապես։ Ամբողջական, մեր ամբողջ էությամբ, մեր ամբողջ բնությամբ մենք այդ սուրբությունը մեր մեջ կարողանանք ունենալ։ Եվ շարունակության մեջ ասում եմ, եւ մենք եւ մեր ամբողջ հոգին, շունչը, մարմինը թող անարատ պահվի մինչև Քրիստոսի գալուստը։ Հոգին, շունչը եւ մարմինը։ Ինչ են սրանք նշանակում։ Ուրեմն Պողոս Արաքյալը ցույց է տալիս, որ մեր կյանքի բոլոր բնագավառները, մեր էությունը պետք է սուրբ լինեն։ Ամբողջ մեր էությամբ, ինչպես պատվիրանն է, ամբողջ հոգով, սրտով էությամբ պիտի Տիրոջը պաշտենք։ Եվ հիմա հոգին ի՞նչն է։ Առաջինը հոգին ի՞նչն է մեր։ Մարդը ինչից է կազմված։ Հոգուց, շնչից եւ այսինքն խոսում է մարդու ամբողջական էության մասին։ Հոգին ի՞նչն է, սիրելիներ։ Մեր էության այն մասն է, որում հետ է կապված Աստծո հետ։ Այսինքն մեր հոգին ուղիղ կապ ունի Աստծո հետ։ Ճիշտ է։ Սա այն մեր էության այն մասն, որ ամբողջությամբ կապված է Աստծո հետ։ Շունչը ի՞նչն է, սիրելիներ։ Որ մենք շնչում ենք, այս շունչը ի՞նչն է։ Շունչն էլ մեր զգացմունքներն են, մեր մտքերն են, մեր ցանկություններն են։ Սրանք էլ ինչ են։ Ինչից է, այսինքն շնչից է բխում մեր ինչը, մեղքերը։ Մեր ցանկություններից ու մտքերից, չէ՞։ Այստեղ չի ըմբխում։ Մենք ասում ենք, այսինչ ծանր նաֆաս է, այսինքն այսինչ ծանր շունչ է, չէ՞։ Այսինքն այս մարդու մեջ այնքան սխալներ կա, այնքան մեղքեր կա, մենք այդպես ենք ասում, ասենք լավ շունչ չեն։ Այս խոսքը հենց այնպես ասված չէ ժողովրդական խոսքը, սուրբ գրքային ինքը ծագում ունի։ Ուրեմն ծանր շունչ է, էլի, ծանր նաֆաս է գալիս, է նստում է մեր շնչին, կամ ասում մեր շնչին է նստում։ Ուրեմն մեր մտքերը, մեր ցանկությունները, մեր զգացմունքներն են։ Մարմինն ինչ է։ Մեր ֆիզիկական տեսանելի մասն է, չէ՞ սա։ Հիմա ինչ է մարմինը կազմում։ Մարմինը ինչ է անում։ Այս մարմինում հսկողության տակ է հոգու եւ շնչի։ Ուրեմն մարմինը, մեր ֆիզիկական մարմինը, մեր հոգու եւ մտքի անմիջական հսկողության եւ առաջնորդության տակ է։ Ինչ որ հոգին ու շունչը ցանկանում են, մարմինը դա է անում։ Ուրեմն այսինքն մեղքերը, որ մենք գործում ենք, մեր շունչը, մեր միտքն է, որ ցանկանում է։ Դրա համար Պողոս Արաքյալը Հռոմեացի նամակի մեջ ասում է. հոգին մարմնի հակառակն է ուզում, մարմինը հոգու հակառակն է։ Շունչը ուզում է հոգու հակառակը։ Հիմա տեսեք, սրանցից ամենակարևորը ո՞րն է։ Այս երեքից ամենակարևորը ո՞րն է։ Մարմինը այդքան կարևոր է մեզ համար։ Հոգին ու շունչը, այսինքն մեզ համար կարևոր է հոգու եւ շնչի առողջությունը, որտեղ դրանք հավիտյան մնալու են, իսկ մարմինը հող պիտի դառնա, ճիշտ է։ Ուրեմն սա նշանակում է, որ մարմինը այդքան էլ կարևոր չի մեր փրկության համար։ Հիսուս ինչ է ասում, եթե քո մարմնի մի անդամը քեզ անհանգստացնում է, գայթակղում է, կտրիր դեն գցիր։ Եթե ասում է աշկդ քեզ գայթակղում է, հանիր։ Այսինքն նշանակում է այս մարմինը քեզ փրկություն չի տանում, հոգիդ ու շունչդ են, քո էությունը պետք է քեզ մաքուր պահես, առողջ լինի։ Եթե մեր շունչը հիվանդ է մեղքերով, մեր հոգին մենք կարող ենք դեղեր խմելով առողջացնել։ Չէ։ Ուրեմն նշանակում է, որ պիտի դու աղոթքով, հոգևոր ուրախությամբ, գոհությամբ, այս անդադար Տիրոջ ներկայության մեջ ապրելով առողջ պահես հոգիդ ու շունչդ։ Ուրեմն մարմինը էական չի։ Հիմա այսօրվա դարում մարդը ինչ է անում։ Ավելի շատ ու որտեղ է կենտրոնացված։ Մարմնի վրա է, չէ, կենտրոնացած։ Ամեն ինչ մարմնի համար է։ Ամենագեղեցիկ հագուստներ, ամենագեղեցիկ զարդեր, ամենաթանկարժեք օծանելիքներ։ Հիմա արհեստական այդ պլաստիկ վիրահատության միջոցով տգեղ մասերը դզել, շրթունքները փչել, աչքերը, ոտքերը, ձեռքը, ամեն ինչ կարող ես փոխել, բայց այդ նույն մարդու մեջ պիտի տեսնես, որ ոչ հոգի կա, ոչ էլ կենթանություն կա։ Հոգի չկա։ Այսինքն անհոգի սառը մարմին գեղեցիկ, որ ոնց որ քարի նայում ես գեղեցիկ քար, բայց ձեռք ես տալիս սառնությունից հետ ես կանգնում։ Այնպես էլ այսպիսի մարդիկ են կոչված, սիրելիներ։ Եվ կարևորը մեզ համար այդ հոգու եւ շնչի մաքրության միջոցով հասնել։ Տեսեք, ասում է թող ամբողջապես, ինքն կատարելապես սրբի ձեզ մինչև Քրիստոսի գալուստը։
Այսինքն երբ որ Քրիստոս գա, մենք ամոթով չմնանք Քրիստոսի առջև կանգնելուց, որովհետև Քրիստոս ցանկացած րոպեի կարող է գալ։ Դու չես կարող ասել, վայ ժամանակ չեմ ունեցել, ինձ ոչ ոք չի ասել։ Եվ տեսեք, ինչքան կարևոր падգամ է դրվում մեր մեջ հոգու, շնչի եւ մարմնի ամբողջապես մաքրել, կատարելապես ներկայացնել Քրիստոսին։ Այս մարմինը հողեր եւ հող պիտի դառնա, այսինքն նշանակում է սրա համար պետք չի անհանգստանալ։ Երբ որ թագուհիներից մեկը մահանում է եւ իր մարմինը երբ որ դնում են, արդեն սկսում են նեխել, հիշում եք, հնում պալատներում ծաղրածուներ էին, չէ՞, միմոսներ էին պահում, որ ճշմարտությունը ասում է ոնց ասում է, այսքան ժամանակ ես այս նեխած մարմնին էի պաշտում ու երկար պագում, սրան էի ծառայում ես։ Ուրեմն այսինքն նույնն էլ մերն է, սիրելիներ։ Մեր մարմինը ինչքան էլ գեղեցիկ լինի, ինչքան էլ մեր մարմինը առողջ լինի, բայց երբ որ կա հիվանդ հոգի քո մեջ, դեղի կարիք, սիրո կարիք, շունչ, որ պիտի բժշկվի քո կրքերից ու ցանկմաքրի քեզ, դու չես կարող փրկություն գտնել։ Մեր փրկությունը հոգու առողջությունից է կախված։ 24-րդ համարը հավատարիմ է նա, որ կոչեց մեզ, նա է դարձյալ, որ նույնը պիտի անի։ Հավատարիմ է նա, ուրեմն Աստված հավատարիմ է սիրել։ Չկա այնպիսի մի խոսք, որ Տերը ասած լինի, այդ ամեն ինքը չկատարի։ Եվ նա անպայման ավարտին է հասնեն գործը, որ սկսել է, այսինքն մեր փրկության ծրագիրը անպայման պիտի հասցնի իր վախճանին։ Վստահ եմ այն բանում, թե ով որ ձեր մեջ սկսեց բարի գործերը, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Եվ Աստված երբեք չի սխալվում, վստահենք նրան, սիրելիներ։ Ուրեմն հավատարիմ է, երբեք չի սխալվում Աստված։ Մենք պարզապես պիտի կարողանանք վստահել նրան։ Մինչև Քրիստոսի օր, այսինքն գալուստը, Աստված պիտի անի։ Ուրեմն ամբողջ նպատակը, որ կարդակ Պետրոս Սարաքյալ երկրորդ նամակ, ասում է Աստված այսօր համբերում է, ինչի համար, որովհետև ուզում է, որ յուրաքանչյուր հոգի փրկվի ապաշխարության ճանապարհով։ Յուրաքանչյուր հոգու փրկության համար է Աստված այսօր համբերություն ցուցաբերում։ Եվ հիշում եք, որ հարցնում են, բա ուր է, ոչ մի բան չեկա, ոչ մի բան չփոխվեց, այդ դրա համբերությունն է, որ Աստված պահում է, որ մեղքի պատճառով չոչեն, որտեղ ինչ ուխտ էր արել, որ այլևս մեղքի պատճառով չպիտի աշխարհը բնաջնջեմ, մինչև մարդը ապաշխարությամբ վերադառնա նորից իր Տիրոջը, իր արարչին, ումից որ ինքը մեղքի պատճառով հեռացել է։ Կա այս աշխարհում մեկը, որ մինչև մեր մահվան օրը մեզ հավատարիմ մնում է։ Չէ, չկա։ Չկա։ Միայն Հիսուս Քրիստոսը, որ հավատարիմ են բերում։ Բոլոր, ինչքան իրեն մերժում ենք, ինչքան իրեն մեր կյանքից դուրս ենք անում, ինչքան իրենք արհամարում ենք, ինքը մեկ է նորից գալիս է մեզ ընթառաջ, մեզ փրկելու համար։ 25-րդ համարը, սիրելիներ, եղբայրներ, աղոթեցեք նաև մեզ համար։ Տեսեք, այսքան խրատ է տալիս Պողոս Սարաքյալը, հիմա ասում է եղբայրներ, մեզ համար էլ աղոթեցեք, մենք էլ ձեր աղոթների կարիք ունենք։ Ուրեմն մեծագույն սուրբերը անգամ նշանավոր մարդիկ, ճգնավորներ անգամ պարզ հավատացյալների աղոթքի կարիք ունեն։ Ինչու սիրել, ինչու ես ձեր աղոթքի կարիքն ունեմ։ Եթե դուք իմ համար չաղոթեք, ես մի օր կհպարտանամ, մի օր կծուլանամ, մի օր կտկարանամ, մի օր իմ մարմնավոր ցավերը ինձ կհաղթեն, կասեմ, չէ, ոտքս ցավում է, այսօր պատարակ չեմ մատուցում։ Ձեր աղոթների շնորհիվ որ ես գալիս եմ, կանգնում եմ այստեղ խոսում եմ։ Ձեր աղոթների շնորհիվ որ մենք զորանում ենք, որովհետև Աստված նաև ձեր աղոթներով ինձ ուժ է տալիս, զորություն է տալիս, որ ես հաղթեմ, որովհետև հիվանդությունն էլ կարող է ինձ հաղթել, բայց երբ որ դու պայքարում ես հիվանդության դեմ, քո մարմնավոր տկարությունների դեմ, դու հաղթում ես այդ մարդկանց աղոթների շնորհիվ։ Աղոթն է, որ մեզ նաև ինչ անում, խաղաղ է պահում։ Աղոթն է, որ մեզ խաղաղ է պահում։ Մենք մեղքը տեսնելով չենք բարկանում, չարությամբ, ատելությամբ չենք լցնում։ Եվ ամենակարևորը ներում ենք նրանց, ովքեր մեզ ցավ ու վիշտ են պատճառում։ Եթե այդ աղոթները չլինեն, շատ մարդկանց հետ չես կարող շփվել։ Շատ մարդկանց խոսք, իրենց ներկայությունը անգամ չես կարող հանդուրժել։ Եվ որքան աղոթենք մեր հոգևոր առաջնորդների, մեր հոգևորականների համար, սիրելիներ, այնքան էլ Աստված նրանց արդարությանը սրբության մեջ կպահի։ Այն մարդիկ, ովքեր որ մեղքի ընթացքի մեջ են, մանավանդ այսօր 21-րդ դարում մեր շատ հոգևորականներ իրենց բուն գործը թողած ավելի վարչական գործերի մեջ են, ավելի նյութական, սոցիալական, հոգեբանական գործեր են անում, քան թե իրենց բուն առաքելության, ավետարանի քարոզչության կամ աղոթական կյանքի մեջ են ապրում։ Ձեր աղոթներն է, որ իրենց սպահում է այդ վիճակը, հանկարծ այդ վարչական գործը չկլանի, չտանի իրենց։ Իրենք նաև հիշում իրենք պարտականություն են աղոթելու եւ սուրբ կյանք ապրելու համար։ Դրա համար Պողոս Սարաքյալն ասում է աղոթեցեք մեզ համար, այսինքն իր
եւ իր հետ եղող Տիմոթեոսի եւ Շիղայի կամ Սիղանոսի համար եւ բոլոր նրանց համար, ովքեր իրենց ավետարանի խոսքն են բերում։ Եվ ամենակարևոր հատվածը այստեղ որ պատարագի բուն խորհուրդ ամբողջացնում է, ողջունեցեք բոլոր եղբայրներին սուրբ համբույրով։ Այս կյանքում շատ համբույրներ կան, որ հուդայական են։ Հուդայի պես դավաճանական համբույրներ են։ Արևմուտքի աշխարհը սա չի հասկանում։ Մենք արևելքի ժողովրդի համար է սա։ Մինչև այսօր թե արևելյան, թե իսլամական աշխարհում, թե քրիստոնյա, երբ որ մենք իրար տեսնում ենք, անգամ տղամարդիկ, մենք իրար sense լավ գրկում ենք, սեղմում ենք, համբուրում ենք, չէ՞, մեր կարոտ այդպես ենք, մեր սեր այդպես ենք արտահայտում։ Այնտեղ այսպես ձեռքով մեծ sense բռնում են, ուրախ են քեզ տեսանք, սառը անտարբեր։ Ուրեմն նույնիսկ կաթոլիկ եկեղեցում իրենց ողջունը այդպես է, ձեռքով բռնում են, այսպես իրար սեղմում են իրար ձեռքը, ողջուն են տալիս։ Բայց ասում են ողջունեցեք իրար սուրբ համբույրով։ Ինչ է սա այս համբույրը, ինչ համբույրի մասին է։ Մենք ինչ ենք երգում։ Քրիստոս ի մեջ մեր հայտնեցավ, հետո չէ, երգը, որ երգում ենք, ինչպես ենք ասում։ Քրիստոս ի մեջ մեր հայտնեցավ, սուր ողջունի հրաման տվեց, հետո ուրիշ ասում է թող թշնամությունը վերացավ, այդպես ենք երգում։ Սերը մեր մեջ սփռվեց, մենք ինչ դարձանք միասնական, ամբողջական մեկ ընտանիք։ Այնտեղ բառերը այդպես չի ասում, բայց երբ որ սերը, այսինքն թշնամությունը, ատելությունը վերացավ Քրիստոսով, սուրբ համբույրով մենք միացանք իրար։ Ինչ է սուրբ համբույրով միանալը, ինչ է։ Ուրեմն, այսինքն իրար հանդեպ հարգանքով, միասնությամբ եւ սիրո նշանով այս համբույրը պիտի տաս։ Եթե դու, այսինքն այդ համբույրը ինչի համար է այդտեղ տրված, տեսեք, միշտ ուրախ եղեք, ճիշտ է, Քրիստոսով հոգեոր ուրախություն ունեցեք, անդադար աղոթեք իրար հետ, խաղաղություն ունեցեք, քահանան երբ որ ձեզ խաղաղություն է տալիս, գոհություն մատուցեք, հետո իրար սուրբ համբույրով աղոթեցեք իրար համար, այսինքն բարեխոսական աղոթքը, որ մենք բոլորս իրար համար աղոթում ենք, մեր հոգին, շունչը, մարմինը մաքրում ենք եւ վերջին ասում է սուրբ համբույրով, այսինքն այդ սուրբ համբույրով իրար ներեք, իրար հանդեպ ունեցած ձեր խնդիրները ներեք, բայց ոչ թե որ ինքը ինձ հանդեպ մեղք է գործել, հակառակ այս համբույրով պիտի հաղթեմ իմ չներող սիրտը եւ ես գնամ մոտենամ Քրիստոս։ Տեսեք ինչքան ամբողջացում է մեր պատարագի խորհրդի սիրելիներ։ Սուրբ համբույր, այսինքն առանց կասկածելու, երկմտելու, կեղծավորաբար մենք իրար չենք համբուրում։ Ինչքան ենք, չէ՞, որ իրար գրկում ենք ջերմ, այդպես ուրախացած, ուրախանում ենք, ասում ենք Քրիստոս մեր մեջ հայտնվում, ուրեմն Քրիստոսով ենք մենք այդ համբույրը, այսինքն մենք Հուդայի դավաճան համբույրով չենք իրար այդ համբուրում, այլ Քրիստոսի ուրախությամբ եւ կարոտած սրտերով, որովհետեւ Քրիստոս այդ պահին մեր մեջ է եւ նայում ենք իրար աչքերի մեջ, ասում ենք Քրիստոս մեր մեջ հայտնվեց, սեր ընդհանուր սփռվեց, եկեղեցին հաստատուն դարձավ, միասնական դարձավ եւ սերը հաղթեց մեղքին եւ կեղծիքին, ստին ու մեր կրքերին ու ցանկություններին։ 27-րդ համարը երթվել եմ տալիս ձեզ Տիրոջով, որ ընթերցեք այս թուղթը բոլոր սուրբ եղբայրներին։ Ուրեմն անպայման պետք է կարդալ սուրբ գիրքը սիրելիներ։ Այսինքն ասում է երթվել եմ տալիս ձեզ Տիրոջով։ Այս իմ գրած նամակը բոլորին կկարդաք, թող բոլորը լսեն, ինչ պատգամներ եմ տալիս ես։ Այլ ինչ է սա մեզ հիշեցնում, որ ոչ միայն պետք է սուրբ գիրքը նստել տանը կարդալ, ինչպես շատ հաճախ մարդիկ պատասխանում են ասելով, որ մենք տանը կարդում ենք կամ մենք տանը աղոթում ենք։ Ոչ միայն պիտի տանը կարդաս, աղոթես, այլ պիտի գաս եկեղեցի լսես։ Պիտի գաս եկեղեցով, եկեղեցում է քարոզում ճշմարիտ։ Դու չես կարող ինքդ քեզանով հասկանալ։ Պողոս Արաքյալը այս նամակը ինչի էր գրել, որովհետև հարության հետ կապված խնդիրներ կար, չէ, իրար մեջ բաժանում կար կամ ինչ-որ մի սխալ բան կար, գրում է այսօր որ սա հասկանաս, եւ սա ամենամեծ նամակն է, որ հասկանաս եւ լսես նաեւ։ Եվ միշտ տեղը Պողոս Արաքյալն ասում է, որ հավատքը երբ է զորանում, շատանում, լսելուց։ Ինչքան որ լսես, այնքան քո հավատքը կշատանա, այնքան քո հավատքը ավելի զորավոր կդառնա։ Ուրեմն անպայման պետք է կարդաս եւ լսես եւ Սուրբ եկեղեցու մեջ հասկանաս ամենը։ Վերջում էլ ասում է թող վերջին համարը մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը ձեզ հետ լինի։ Մենք երբ որ նամակներ ենք գրում, վերջում ինչ են գրում։ Հարգանքով, սիրով, չգիտեմ, հազար մի բան են գրում։ Պողոս Արաքյալը չի գրում եղբայրական սիրով,
մեծ շնորհակալությամբ ակնածում ասում է թող Հիսուս Քրիստոսի շնորհը ձեզ հետ լինի, այսինքն իր նամակը Հիսուս Քրիստոսով է ավարտում, իր անունով։ Ինչ է Հիսուս Քրիստոսի շնորհը, սրա մասին շատ ենք խոսել։ Ուրեմն, երբ որ ասում ենք Աստծո շնորհ, մենք հասկանում ենք առաջինը Աստծո ողորմությունը մարդուն, որ շնորհ արեց Հիսուսին մեր մեջ լինելու, Աստծո սերը, Սուրբ Հոգու պտուղները, Սուրբ Հոգու զորությունը եւ վերջապես Քրիստոսի ներկայությունը թող մեր լինի։ Եվ վերջում քահանան, երբ որ արձակում է պատարագից հետո ինչ ենք ասում։ Օրհնյալ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհներով եւ թող խաղաղությունը ձեզ հետ լինի։ Գնաք խաղաղության եւ թող մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ ամենքից հետ լինի, այժմ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Գնաք կամ օրհնված լինեք Տիրոջ շնորհներով, այսինքն առանց շնորհների դուրս չգաք այստեղից։ Երբ որ Աստծո շնորհը կա քո կյանքի մեջ, ուրեմն Աստծո սերն էլ ես զգում, Աստծո սերն էլ ես ճաշակում, այդ ֆիզիկական ու հոգևոր հաղորդություններ ես ունենում Տիրոջ ներկայության մեջ։ Այսքանը սիրելիներ, այսօր ավարտեցինք Թեսաղոնիկեցի նամակը, ինչ սովորեցինք, ինչ խնդիրներ կար, Պողոս առաքյալը հիշում եք այն սկզբում նախ շնորհակալությունը հայտնում իրենց հավատարմության, սիրո, առատաձեռնության համար եւ հետո անդրադառնում է խնդիրներին։ Ինչ խնդիրներ էր, որ Թեսաղոնիկում հարց էր ծագել հարության մասին, մեռների հարության մասին, որ մինչև եթե հիմա մահացել են մարդիկ, որ Քրիստոս գա, ինչ պիտի անեն։ Ուրեմն ցույց է տալիս, որ մենք ուրիշների պես անհույս չլինենք։ Ցույց տվեց, թե ինչպես պիտի գա Քրիստոս, այսինքն որ հանկարծ չխաբվենք այն մարդկանց, ովքեր կգան կեղ ժամանակներ կասեն մեզ, որ այսօր է գալիս Քրիստոս, վաղն է գալիս, շուտ արեք, պատրաստվեք, որովհետև Տերը թաքուն չի գալու, բացահայտ պիտի գա։ Եվ այսօր այս վերջին հատված ամենագեղեցիկ, որ միշտ ուրախ եղեք, անդադար աղոթեցեք, գողություն մատուցեք, խաղաղության Աստվածը թող ձեզ հետ լինի, մեզ համար աղոթեցեք, ձեր հոգին, շունչը, մարմինը սուրբ պահեք եւ վերջ մեր սուրբ համբուրով իրար ողջունեցեք։ Սա ամենագեղեցիկ պատգամներն են քրիստոնյա։ Եթե քրիստոնյան կարողանա այս ամենը պատարագի խորհրդով ինքը պարզապես պատարագին կանգնած չլինի ու հասկանա թե այս ինչ խոսքեր են կատարվում այստեղ։ Խաղաղություն ամենեցում, քո հոգուն էլ Աստված է խոսում, ոտքի կանգնեք, ուշադիր լսեք, երկյուղացությամբ լսեք Տիրոջը։ Այս ամենը որ դու հասկանում ես, տեսնես որ Աստված ինչքան հրաշք մեծ ծրագիր է քեզ համար պատրաստ, որ ոչ մի մանրուք անտեսված չէ։ Տեսեք էլ ինչ ասում։ Ալելույա ողորթի, այսինքն ոտքի կանգնեք, խաղաղություն ամենեցուն, քո հոգուն էլ ժողովուրդն էլ ասում է քահանային, քո հոգուն էլ թող այդ խաղաղությունը լինի։ Երկյուղացությամբ լսեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը, փառք ես Տեր Աստված մեր, պրոսխում, այսինքն ուշադրություն, ասում է Աստված։ Աստված է խոսում այդ պահին մեզ հետ։ Այսինքն երբ որ կարդում ենք ավետարանը, Սարգսակը երգում է, իրականում Աստված ինքն է խոսում քեզ հետ եւ խոսում այդ խաղաղության, ուրախության, հոգեվոր հանդորության մասին, որպեսզի մարդ առաջնորդվի։ Թող Տեր օրհնի բոլորիս իր խաղաղության մեջ պես լիներ, որպեսզի մեր հոգին իր շունչը միշտ առողջ պահենք, ոչ թե նյութական դեղեր խմելով, այլ Քրիստոսի սերը ճաշակելով, Քրիստոսի ներկայությամբ ապրելով, որպեսզի մեր հոգին հավիտենության մեջ գտնենք պահած ու պահպանված Տիրոջ համար։ Աստված պահապան բոլորիդ։